եւս մեկ անգամ ծափարենք ու ճանապարհենք մեր տոնական ավանդի մասնակիցներին։ Այո, արգելիներս, այս ին օրերի ընթացքում աշխարհի 125 երկրներից ժամանած մեր ընկերները, մեր եղբայրներն ու քույրերը մեզ ներկայացան իրենց սպորտային ընտանակություններով, բայց այս պահին ազատության հրապարակում մենք վայելում ենք նրանց մշակութային գործունեությունը։ Այնպես որ շարունակենք եւ աշխարհագրությունն էլ բավականին լայն է։ Հիմա տեղափոխվում ենք Ավստրալիա եւ Սիդնեյ, այստեղից հյուր ունենք, ռեփ ներկայացնում է Շիրոն։ Այս ժիրոյին, որ ներկայացնում էր Սիդնեյը, իսկ մենք շարժվում ենք առաջ։ Սպորտմեններին երբեմն նաև հաղթանակի ոգևորել ու ոգեշնչել են երգերը եւ սիրված երգիչները։ Եվ իրոք երգի մեջ սպորտի թեման բազմաթիվ անգամ է հնչում։ Եվ մեր հաջորդ կատարողը, չնայած իր երիտասարդ տարիքին, բայց իր հաղթական ելույթով գրավեց Եվրոպայի լսարանը հենց սպորտի թեմայով։ Դիմավորենք Լուարային Բարսելոնա երգով։
Հայաստանը որ Հայաստանը հաղթելու այս տարի հյուրընկալելու է Եվրոպայից ժամանող բոլոր երեխաներին, իսկ հիմա շարժվենք առաջ և դիմավորենք մեր մյուս հյուրերին, Համլետ Գևորգյան և Միլեն Շողբալետ։